Ուրեմն սա մեր ոստիկանական ակադեմիայի անցումն է։ Գոնե մեր ոստիկանները տեսնեն, դեր չեմ ասում կեղտը, պատուհանները, որ երևի ջարդված, ես չգիտեմ, ցեխը, լույսերը ջարդած, կեղտը ուղղակի անասելի է, երևի սարքածորվանից երբեք չի լվացվել։ Հա, եւ ես ով այս անցումով անցնում ոստիկանները, միատ նայեք, ամբողջ ճանապարհը կամ կոֆեի, կամ հյութի, շշեր, սիգարետ, շիշ, բաժակ, կոլա եւ այլն եւ այլն։ Սա համխոսում է, որ ազգ դա փնթի, որ ձեռքի եղածը հանգիստ վերցնում, Սախիա ջարդու կուրդեղաշ չգիտեմ, հահա։ Եվ սա խնդրեմ, ոստիկանական ակադեմիանա, խնդրեմ։ Հիմա վերադառնանք մյուս կողմով, նույն հողը ու կեղտը, եւ ամենուր բաժակներ, խմել են, գցել են, գնում են, շշեր, բաժակներ, սայա, սա խոսում է եւ այն մասին, որ մեր ազգը, կերածը, խմածը, որդ է պատայի տեղ թափում, ա, ծամեք, շեշտեմ, ուրեմն մենք հիմա ոստիկանական ակադեմիայի վերգետնի անցումում ենք գտնվում։ Հա, որ ազգը իրա կերածը թափում ա, փնթի ա, դա մեկ, բայց որ բացարձակապես չի մաքրվում հողի կեղտի մեջ կորածա, սա էլ երկու։ Միթե սրա համար սպասարկում չկա, որ մաքրություն, վախենում ես, մի բանի կպնես, հող, կեղտ և զիբիլանոց, կամ ջարդու խորդեղած, ինչի համար այս միջակը չգիտեմ, կամ կեղտը թափած, սա մեր դարը իրականություն նա։ Ահա, և պետք է, ասենք երեկոյան մթով առանց լույս այսպես բարձրանաս, սա է, ցավով ենք ամենիչը նշում։